իրականության մեջ մենք տեսնում ենք, որ փրկության կարևոր, ասենք ասած, վարդապետությունների շարքում դասնում է արդարացումը։ Աստված, որ փրկում է մարդուն, փրկում է եւ այդ փրկության մեջ մտնում է Աստված արդարացնում է մարդուն։ Եվ տեսնում ենք նաեւ հետեւյալը, որ իրականության մեջ մարդիկ դրա կարիքը իրենք զգում են եւ կարող են իրենք էլ իրենց հնարած որոշած ճանապարհներ ստեղծեն, իբր թե դրանով իրենց արդարացնեն Աստծո առաջին։ Բայց հենց դրա վրա պիտի ուշադրություն դարձնենք, որ այդ բոլոր ճանապարհները ունեն, ասենք ասած, խիստ թերություն եւ սխալ անիրավ, ասենք ասած, ճանապարհներ են դառնում եւ չեն կարող մարդուն արդարացնել։ Բայց դրա համար նախ եւ առաջ պիտի հիշեցնեմ որոշ բաներ արդարացում թեմայից, ինչ է նշանակում դա։ Սա իրավաբանական տերմին է արդարացնել։ Շատ ժամանակ դա հնչում է դատարաններում։ Երբ որ որևէ մեկի գործն է քննվում եւ նա, ասենք, այդ մարդը, ասենք, մեղադրվում է, ենթադրենք ինչ որ հանցանքի հետ կապված եւ այսպես է տեսնում ենք, որ լինում են վճիռներ, որոշումներ, որտեղ ներկայացում է, որ այս մարդը արդարացվեց, որովհետեւ այդ հանցանքի հետ ինքը կապ չուներ, ինքը այդ հարցում կատարելապես մաքուր էր, նա չէր գործել այդ հարցակը, այսինքն այդ հարցով, այդ հանցանքի հետ կապված նա արդար է, ոչ թե ընդհանրապես կոնկրետ այդ հարցակի հետ կապված նա արդար է, եւ ասում են, որ դատարանը արդարացրեց, չէ, այսինչ մարդուն, այսպես է վճիռը որոշումը կայաբանանում, ներկայացում այս բառապաշարով, այսինքն ինչ ենք տեսնում, սա մենք, ասենք, հասկանում ենք դա ինչ է նշանակում, ինչ կատարվեց հետևյալը, քննվեց այդ գործը եւ պարզվեց ուղղակի, բացահայտվեց, որ այս մարդը այդ գործը չի իրականացրել, այդ չարությունը, այդ հանցանքի տերը չի եւ պիտի բնականաբար նրա հետ վարվեն որպես հանցանք չգործած մեկի, որպես արդարի, իսկ եթե արդար է, հետաբար անիմաստ է խոսել օրինակ պատժի մասին, չէ, իմաստ չունի, կամ անիմաստ է խոսել ներման մասին, նա չի գործել այդ հանցանքը, հետաբար պիտի չպատժվի, պատժողները կդառնան անարդար, նա չի գործել այդ հանցանքը, հետաբար իմաստ չունի ասեն մենք քեզ ներում ենք, որովհետև նա հանցանք չունի, որ դրա հետ կապված ուղղակի կար որոշված պատիժ, բայց ներում ենք, չենք ուզում, որպեսզի քեզ այդ պատիժը տանք, չէ։ Այսինքն արդարացնել նշանակում է ոչ թե մեղավորին դարձնել արդար, այլ դա նշանակում է ուղղակի պարզել, բացահայտել, վերհանել մարդու այդ անձնավորության արդար լինելը ուղղակի։ Էսա։ Անկամ այս բառը գիտենք, օգտագործված է Աստծո նկատմամբ էլ։ Օրինակ, երբ որ կարդում ենք Ղուկաս ավետարանում 7-րդ գլուխ 29-30 հատվածը խոսքերը, մենք տեսնում ենք, այնտեղ խոսում է, որ ոմանք ասում է մկրտվեցին Հովանես Մկրտչի մկրտությունով եւ արդարացրեցին Աստծուն, իսկ ովքեր որ չմկրտվեցին, անարգեցին Աստծուն։ Արդարացնել Աստծուն հասկանում ենք, դա չի նշանակում, որ Աստված մի հարցում օրինակի համար մեղավոր մեկներ, ինչ որ գործողություն իրականացրեցին եւ դրանով դարձրեցին Աստծուն արդար, չէ, իհարկե։ Դա նշանակում է, որ նրանք իրենց այդ գործողությունով, մկրտվելով Հովանեսի մկրտությունով, հաստատեցին Աստծո արդար լինելը, որտեղ Հովանեսը գործում էր Աստծո անունից որպես Աստծո ծառա եւ մկրտությունն էլ Աստծո պահանջն էր, ոչ թե Հովանեսի պահանջն էր, ասենց ասեմ։ Եվ ովքեր որ հավատացին, ընդունեցին եւ իրականացրեցին այդ պահանջը, դրանով հաստատեցին, որ Աստված արդար է եւ ճիշտ արդարացի պահանջ է դրել եւ մենք էլ հնազանդվում ենք։ Ոնց որ ասած, սա ճիշտ է, իրոք պահանջված անհրաժեշտությունը մենք էլ կատարում ենք, սրանով էլ արդարացրեցին ասում, որ տեղին ճիշտ բան է պահանջել, հասկանում եք, իսկ նրանք ովքեր օրինակ բան չարեցին, չմկրտվեցին, նրանք ուղղակի ասեցին, որ Աստված մի հատ անիմաստ, կարելի ասել, չասեցին, բայց ցույց տվեցին, այսպես ասեմ, անիմաստ, ոչ պիտանի եւ ասենց ոչ իրավացի մի պահանջ է դրել, որը կարելի է նաեւ ոչ թե կարելի է, պիտի չկատարենք։ Էս այսինքն նրանք կարելի ասել Աստծո վրա բարթեցին մեղադրանք։
Այսինքն ինչու բերեց այս օրինակը, որովհետև տեսնում ենք, որ այս բառը նաև օգտագործված է Աստծո նկատմամբ։ Մենք լավ ենք հասկանում, որ արդարացնել դա չի նշանակում մեղավորին արդար դարձնել, դա չի նշանակում ներել, դա նշանակում է պարզել, բացահայտել, վերհանել որևէ մեկի ինչը արդար լինելը, անմեղադրելի լինելը, դա է նշանակում։ Եվ հիմա որ գլոբալ առումով արդեն նայենք, այսպես ասեմ, Աստծո չափանիշով, ոչ թե ուղղակի, օրինակ, դատարանը երբ որ մեկին արդարացնում է, հասկանում ենք այդ կոնկրետ այդ վարմունքի, այդ գործի, այդ հանցանքի հետ կապված այդ ազնվորության արդարացնում, չէ՞։ Այս հարցում ինքը արդար է։ Բայց Աստված այս այն հարցը չի դնում։ Աստված մեր ամբողջ կյանքն է, ասենց ասած, նայում այդ պրիզմայով, այդ սահմանների մեջ եւ Աստծո, ասենք, արդարության չափանիշն էլ տրված է, մենք գիտենք, որ Աստծո արդարության չափանիշը իր օրենքն է, չէ՞, որտեվ արդար լինել նշանակում է ապրել իրավացի կյանքով, ճիշտ կյանքով, իրավունք ու արդարություն գործել, անիրավ քայլ չկատարել, անիրավ խորհուրդ ծրագիր մի չունենալ եւ այլն, այսինքն մեղքից դուրս հականիշներն են արդար եւ մեղավոր։ Արդար է համարում այն ազնվորությունը, որ մեղք չի գործել, մեղավոր է համարում այն ազնվորությունը, որ ինչ մեղք է գործել, կամ արդար է համարում այն ազնվորությունը, որ միշտ արդարություն է գործել, այսինքն մեղք չի գործել, այդպես է։ Բայց մեղավոր է համարում այն ազնվորությունը, որը արդարության չափանիշը գոնե մեկ անգամ խախտել է։ Պարտադիր դնես բոլոր չափանիշները խախտես։ Ինչ որ օրենքով տասնաբանյայով տրված է, պահանջված է դնես բոլորը խախտես, որ համարվես արդարություն բանը, անիրավ կամ մեղավոր կամ անարդար, չէ։ Երկրորդ օրինաց 6:25-ում ասում է, երբ որ օրենքը տրվեց, հիշում եք Մովսեսի ձեռքով տրվեց, չէ՞, Իսրայել ժողովրդին, հետագայում դա Աստծո օրենք էր միայն այդ ժողովրդի համար չէ, դա մարդու համար էր, ստեղծված մարդու համար, կապ չունի ինչ ազգից ով էր, մարդ, որ Աստծո ստեղծվածն է, նա պիտի այս չափանիշների մեջ գտնվի, որպեսզի համարվի արդար։ Եվ հենց այդպես էլ ասում է, եւ մեզ համար արդարություն լինի, ինչ արդարություն լինի, հիմա կտեսնենք, եթե մեր Տեր Աստծո առաջին այս բոլոր պատվիրանները կատարելու զգուշանանք, ինչպես որ մեզ պատվիրեց։ Այսա պիտի լինի մեզ համար համարվի արդարություն, որտեղ գուցե մեկ ասի, ինչ անեմ, որ արդար երևամ, ասենց ասած, արդար համարվեմ Աստծո առաջին, ասեց, այս ամեն պատվիրանները, ամեն զգուշությամբ ինչ անենք, պահենք, այսի կհամարվի մեզ համար արդարություն, այսինքն արդարության չափանիշը այդ տիրոջ պատվիրաններն են, իրավունքի պատվիրաններն են, խախտեցիր, ինչա դառնում, անիրավ մարդ կամ մեղավոր ես, չէ՞ դառնում, չխախտեցիր, արդար ես, այսպես է, ընդ որում մեկ ուրիշ տեղ ասում է, եթե բոլոր պատվիրանները պահես, բայց մեկը խախտես, դու պարտական եղար ամբողջ այդ բանին, ոնց որ ասած օրենքին, դու խախտեցիր օրենքը, որտեղ Աստծո մոտ այսպես են, Աստծո օրենք կատարել նշանակում է բոլորը կատարել, ոչ թե օրինակ բոլորը կատարել, մի հատը չկատարել, այս էլ է համարում Աստծո օրենքի կատարել, ոչ, այդպես չի, ինչպես որ սովորական մեր առօրյայում, եթե մարդը օրինակի համար պետության հետ գործ ունի, որը օրենքներ ունի, պետության նկատմամբ դրված այդ հարցերում ինքը արդար է, այնքան ժամանակ, քանի դեռ չի խախտել պետության օրենքը։ Հենց որ խախտես պետության օրենքը, թեկուզ բոլոր մնացած օրենքները ինքը նորմալ, որպես, ասենց ասած, նորմալ քաղաքացի կատարում է, բայց հենց մի հատը խախտես, բերում են պատասխանատվության, այդպես չի։ Արի, դու կատարել ես։ Էլ չեն ասում, բայց չէ՞ որ այն բոլորը կատարել եմ, չի բանում, չէ։ Կապ չունի կատարել ես թե չէ, հիմա արդեն այս հարցում դու մեղավոր ես եւ եթե պատիժ կա սահմանված, պիտի այդ պատիժն էլ գրվի, ապացուցվի գրվի։ Այդպես չի, նմանապես Աստծո հետ կապված Աստծո օրենքում է այդպես ժողովուրդ ջան։ Այսինքն ամենը պիտի կատարվեր։ Բայց բնականաբար մենք գիտենք, Սուրբ Գիրքը հստակ բացահայտում է մի իրողություն։ Բոլոր ադամականները, այսինքն բոլոր մարդիկ, որ ծնված են, սերվել են Ադամից, մեղավոր են, նրանք ապրում են և նրանց կյանքը ցույց է տալիս, բացահայտում են նրանց ոչ արդար լինելը, այսինքն արդար մարդ չկա, իհարկե բացի խոսենք մեր Տեր Հիսուս Քրիստոս մարդուց, և գրված է դա օրինակի համար Հռոմեացիս 3-րդ գլուխ 10-ից
2-րդ խոսքերում եւ նաեւ 23-ում կարդամ ձեզ համար ասում է ինչպես որ գրված է թե արդար չկա, մեկն էլ չկա։ Չկա իմացող, չկա Աստծուն խնդրող։ Ամենքը խոտորվեցին, միասին անպիտան եղան։ Չկա բարություն անող, մինչև մեկն էլ չկա։ Մի հոգի էլ չկա։ Կամ 23-ում ասում է, որովհետև ամենքը մեղանչեցին եւ Աստծո փառքից պակասված են։ Այսինքն բոլորն էլ մեղ գործեցին, նշանակում է բոլորը խախտեցին արդարության չափանիշը, Աստծո իրավունքի օրենքը եւ բոլորն էլ համարվեցին ոչ արդարներ։ Բայց ինչու է այսպես խիստ անհրաժեշտ մեզ համար արդարանալը։ Ուշադրություն դարձրեք, ներելն էլ է մեզ պետք, որ մենք ներված լինենք, որովհետեւ հանցանքների տեր ենք, մեղքեր ենք գործել եւ դրա համար ահեղ դատաստան է սպասվում։ Այո։ Մեզ պետք է, որ Աստված մեզ ների։ Կարելի ասել ներումը սրա համար է, որ մենք այդ կործանումի տեղը չգնանք, դրանից ազատվենք, չէ՞, դատաստանից ազատվենք։ Բայց մեզ պետք է նաև արդարանալ։ Այսպես Սուրգիկը ներկայացնում, բազմա հետաքրքիր է, տեղեր կա, որ երբ որ խոսում է երկնքի արքայությունը ովքեր պիտի ժառանգեն, երկնային աստվածային այդ հավիտենական օրհնությունները ումը պիտի տրվի, արդարներին պիտի տրվի։ Այդպես ասում Սուրբ Գիրքը։ Թեկուզ կարդացեք Տիրոջ առակները։ Մատթեոս ավետարան օրինակ 25-րդ գլխում, երբ որ խոսում էր Տերը, որ ինչպես պիտի լինի իր գալուստի ժամանակումը, որ ինքը պիտի նստի որպես թագավոր, ազգերը պիտի իր մոտ ժողվեն եւ ինքը ազգերը երկու մասի պիտի բաժանի։ Աջ կողմը կկանգնեցնի ոմանց չէ, ոմանց էլ ձախ կողմը։ Եվ այն աջ կողմի կանգնածներին պիտի ասի եկեք իմ հոր օրհնվածներ, ժառանգեցեք, չէ, աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստված օրհնությունները, այսինքն դուք եք այդ օրհնության տերը։ Դրանք ովքեր էին, հետո բացահայտում է։ Դրանց ասում է, օրինակի համար բանում 34 համարում 25-ի Մատթեոս ասում է 34-ը կարելի ասել բառացի ասացի 46-ում բացահայտում է ասում է եւ սրանք կգնեն հավիտենական տանջանք, մինչեւ դրանից հետո խոսում է նաեւ այդ բաների մասին, ասենք աննազանների մասին, իսկ արդարները ուր հավիտենական կյանք, այսպես է։ Կամ նույն Մատթեոս 13:43-ում Տերը խոսում է արդեն որոմների առակը պատմեց, եթե հիշում եք, եւ երբ որ ինքն էլ մեկնաբանեց պատմած առակը այսպես էր վերջանում, որ եւ արդարության այսպիսի բան ասում եւ արդարները կծակին ինչպես արեգակ իրենց հոր արքայության մեջ արդարները կծակին այսինքն երկինքի արքայությունը արդարները պիտի ժառանգեն Աստծո որոշած հավիտենական օրհնությունները արդարները պիտի ժառանգեն եթե մենք լոկ մնանք ուղակի ասենց ասած ներվածներ բայց ոչ արդարներ սա արդեն խնդիր է Աստված իր փրկությունը կատարյալ է արել, այսինքն ամբողջական է արել, որ մենք ոչ միայն ներվենք, այլ նաև ինչ անենք, արդարանանք, ոչ միայն դատաստանից ազատվենք, հավիտենական կրակում տանջվելուց հավիտյանս հավիտենից, այսինքն այդ չարիքից ազատվենք, այլ նաև այն հավիտենական բարիքը կարողանանք ժառանգել։ Սրա համար մեզ պետք է արդար լինի, ինչպես մեր հոր արքայության մեջ ասում արդարները պիտի ծակեն, ինչպես ինչ արեգակ, կամ եկեք ժառանգեք այդ օրհնությունները, որ Աստված պատրաստել էր։ Ումն էր ասում, արդարներին էր ասում։ Այնպես որ այո, սա անհրաժեշտ բան է, փրկության կարևոր բաղադրիչ է։ Եթե պիտի մարդը իրոք փրկվի, նա պիտի արդարանա։ Բայց մի բան զահետաքրքիր է, երբ որ մենք հասկանում ենք ինչա նշանակում արդարանալ, մեր համար զարմանալի է դառնում, միթե արդեն այն մարդը, որ արդեն գործել է, կյանք է ունեցել, ապրել է, մեղավոր կյանքով օրինակ ապրել է, ո՞նց կարաս իրան արդարացնես։ Գուցե մեկը մտածի շատ կարելի է նրան ներել, որովհետև արդեն փաստը ֆիքսված է, նա գործել է անիրավություն, նրա անունը դնես արդար, իրավունք չունես։ Շատ կարող է ասել, սա գործել է անիրավություն, բայց Աստծո ողորմության պատճառով նա չի դատվում, ներվում է, նրանից չի պահանջվում իր արածի համեմատ։ Բայց ո՞նց կարելի է արդարացնել, ո՞նց կարելի է չեղյալ համարել, վերացնել այդ մեղքը, չգիտեմ, այդ արած արդեն եղել է։ Բայց հետաքրքիր է, հենց այստեղ է Աստծո զորությունը, Աստծո իմաստությունը, Աստծո մեծությունը, որ ինքը կարա անի։ Եվ ինչպես է կատարում, որն է նրա հիմքը, նա ուղղակի չի հայտարարում, դուք արդար եք։ Եթե ուղղակի հայտարարվեր,
բողոքը ճշմարիտ ու ասենց ասած տեղին կլներ Աստծո հակառակորդների, որ ասեն, այս մարդը այսքան մեղքա գործել, ո՞նց է արդար։ Այդ մեղքերը հասկանում եք, բայց Աստված իրականացրել է մի գործ, որը հենց իր արդարությունից է բխում, ինքը արդար է եւ արդարացնում է Քրիստոս Հիսուսի հավատք ունեցողներին։ Եվ դա ինչպես է իրականացնում, ուշադրություն դարձեք, ընդհանրապես հետաքրքիր է, էլի, որ նայում ես Տիրոջ կատարած գործը եւ նայում ես օրինակի համար կրոններ, որ կան աշխարհի վրա լիքը, որոնք ուզում են ինչ-որ իրենց ցույց տան ճանապարհներ, որոնց միջոցով մարդը հաջողության կարա հասնի Աստծո մոտ։ Տեսնում ես հիմնականում այդ կրոնների ցուցաբերած ճանապարհները հենց քննության չեն բանարում, դիմանում, այսինքն երբ որ սկսում ես քննել, տենում ես չհնարավոր չի, այդ ասած իրավացի մի հատ ճանապարհ չի, արդարացված ճանապարհ չի կարող այդ բանը դրան տանել։ Մարդիկ մտնում են ջուրը օրինակի համար հլնում են սուրբ ջուրա, վերջ, մեղքերը թողվեց։ Այդ ինչ է, որ մեղքերը թողվեց։ Մեղքից վարձք այնքան ծանր է, մեղքի հետև թողած հետևանքը այնքան ծանր է, որ այսօր ամբողջ մարդկությունը հառաչում է մի մեղքից առաջացած այդ բանը թողած հետևանքից։ Մի մեղքից չեմ ասում, մենակ այդ մեղքն է, գիտենք, էլի շատ մեղքեր գործվել է, մենք էլ ենք գործել։ Բայց դա մի մեղքից է առաջացել, ու հանկարծ մի հատ ջուրը մտնել հլնելով, ինչ կատարվեց, որ օրինակ եմ ասում։ Կրոն կա տենց է, մեկ ուրիշ կրոն ուրիշ ձև է։ Բայց Աստծո կատարածը, երբ որ Աստծո ճանապարհն ես ճանաչում, հասկանում ես, դնում ես ամբողջովին իրոք արդարացված ճանապարհը։ Չկա տեղ մի բան, որ ասես, չէ, էսի հնարավոր չի սենց լինի։ Բոլորը իրավացի հիմքերը, որտեղ գինա պահանջում, գինա վճարվում, որտեղ պետք է իրոք մի իրավական ճշմարիտ հիմք ստեղծի, որ ամեն բերան փակվի, ոչ մեկ չկարողանա հակառակվի, հենց այդպես է Աստված ամ։ Եվ արդարացման ճանապարհն էլ այդպես է։ Նայեք, երբ որ մենք գիտենք, Սուրբ Գիրքը հստակ բացահայտում է հետևյալ իրականությունը, որ Քրիստոսը նախ Տեր Հիսուս Քրիստոսը ասեցի միակ անձնավորությունն էր, որ կատարյալ արդար մարդ էր, որպես մարդ։ Նա Աստված է, բայց գիտեք, նաև կատարյալ մեր նման մարդ է։ Դա Սուրբ Գիրքը տարբեր տեղերում ասում է, օրինակ 1 Պետրոս 2:21-ում, 3:18-ում, ասում է այդ արդարը մեր անարդարների տեղը համար ինչ արեց, տանջվեց, չէ՞ օրինակ։ Եվ շատ ուրիշ տեղեր, որ ասում է նրանում մեղք չգտնվեցավ։ Եվ լիքը համարներ։ Եվ ինչ է կատարում ներկայացնում Սուրբ Գիրքը, ինչպիսին է, որն է Աստծո արդարացման հիմքը, Քրիստոսի խաչի գործն է։ Ինչու է դա համարում իրոք արդարացման հիմք, ինչու դա կարող է մեկ էլ մեր նման մեղավորներին հետ այնպիսի մի գործ կատարվի դրա միջոցով, այդ խաչով, որ մենք իրոք դառնանք անմեղադրելի մեկը, այսինքն մեր վրա ման գան բից մի հատ մեղ չգտնեն։ Անմեղադրելի, անմեղ, երբեք չմեղանչած, այդ ո՞նց եղավ։ Փաստորեն լնում է։ Հիմա ասենք ոնց է։ Կատարում է հետևյալը։ Աստված իր որդուն ուղարկեց, որպես մարդ նաև։ Աստված հայտնվեց մարմնում։ Եվ այնպիսի մարմնում, ինչպիսին մեր մարմինն է։ Այսինքն մարդկային ամբողջը նա լիարժեք ժառանգեց։ Ֆիզիկական մարմին, նաև մարդկային ինչ բնույթ։ Մարդկային են մեղանչական բնույթը։ Ինքը Տերը կրեց իր մեջ, ունեցավ դա որպես մարդ։ Սրանով Աստված Քրիստոսին մեկացրեց մեր հետ, ինչպիսին մենք, որ մենք անվանվում ենք որպես էություն, որպես ասենց ասած հին մարդ ենք անվանվում, այդ հին մարդը նաև Քրիստոսը իր մեջ էր կրում, այդ նույն բնությունը իր մեջ էր։ Եվ մեկացնելով մեզ Քրիստոսի հետ, տեսեք ինչ կատարեց Աստված։ Այն ամենը, ինչ որ մերն էր, դրվեց Քրիստոսի վրա, կարելի ասել։ Վերագրվեց Քրիստոսին, որտեղ նա մեկացավ մեր հետ։ Հետո ուշադրություն դարձեք, Սուրբ Գիրքը պարզ ու հստակ խոսում է հետևյալի մասին։ Աստված իր ծրագրով իրականացրեց, ասում է, օրինակ Եսայի 53-րդ գլխում ասում է, Աստված հաճեցավ նրան հարվածել, զարկել, մեղքի զոհ անել նրա հոգին։ Հիշում եք, չէ՞ այդ տեղը։ Զարկել, Աստված էր զարկողը։ Ճիշտ է, ինչ-որ մարդ բան ճանապարհով դա եղավ, բայց Աստված էր դա իրականացրեց։ Բայց լավ իմացեք,
Եթե լոկ Հիսուսը ուղղակի կանգներ այդ հարցում, ոչ թե մեր հետ մեղավորի հետ մեկացածը, Աստված չէր զարկի։ Գիտեք, ոնց է իրավունք չի մեղավորի արդարին զարկելը։ Երբ որ մեր վերագրվեց, մեկացավ Քրիստոսը մեզ հետ, մեկ դառավ եւ մերը իր վրա դրվեց, իրան վերագրվեց, մեր բոլոր հանցանքներն ու մեղքերը, ասենց ասած, իր վրա դրվեց, իրենը համարվեց։ Այն ժամանակ Աստված նրան հարվածեց որպես այո, այդպիսին, արդարացիորեն, որտեվ մեղքի վարձքը ինչն է, մահն է, եւ այդ մահի հարվածը եղավ Քրիստոսի վրա, որովհետեւ մեկացավ մեզ հետ, մեկ դառավ, տարբերություն չկար։ Այդ շնորհիվ այդ մեկացմանը մեր հին մարդը Քրիստոսը տարավ խաչը բարձրացրեց, որպեսզի մենք ազատվենք մեղքի այդ մարմնի իշխանությունից, հին մարդու իշխանությունից, այն հին մարդը, որ մեղ գործողն է, որ մեղավորն է, մեղքի գործարանն է։ Եվ մենք գիտենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը չմնաց մահվան մեջ։ Նա հարություն առավ, որտեղ արդար էր, պիտի հարություն էլ առներ։ Եվ ամեն նրան, ովքեր հավատում է Քրիստոսին, ընդունում է նրան իր համար Տեր ու Փրկիչ, շնորհիվ այդ գործի հարության ինքն էլ, ասենց ասեմ, հոգով հարություն է առնում։ Քրիստոսի հետ մեկությունը իրականացվում ոչ միայն նրան, նա, ասենց ասած, մեր հետ մեկանալով, այլ Աստված մեզ է մեկացնում Քրիստոսի հետ արդեն։ Այսինքն, մեր ինչ որ վատներ դրվեց Քրիստոսի վրա եւ դատապարտություն եկավ, հարությունով Քրիստոսի ամեն լավը մերը դառավ։ Կյանքը, բնությունը, գիտենք, Քրիստոսի շնորհիվ այդ Քրիստոսի հարության մենք վերստին ծնունդով դառնում ենք նոր էության, նոր բնության, աստվածային սուրբ բնության տեր։ Մի բան, որ երբեք չենք ունեցել։ Մեր մեջ հաստատվում է նոր կյանքի աղբյուր։ Մենք դառնում ենք բոլորովին նոր ցանկություններով, հակումներով, զգտումներով եւ այլ, ինչ որ կյանքի մեջ մտնում է, դատողություններով, մտածմունքներով։ Դրա համար Սուրբ Գիրքը ասում է նոր մարդ։ Եվ ասում է, ահա հները անցան, ինչ ամեն բան նոր է։ Ուրեմն այս պատճառով ուշադիր եղեք, նոր դարձնելով Աստված, այս նորը, քանի որ, ասենց ասած, որպես մարդ իր էությունով, հակումներով, ձգտումներով, կյանքով, դա աստվածայինն է նրա մեջ, որ վերստությունով ստացել է, Քրիստոսի ունեցածն է, դրա համար այս նոր մարդը արդար մարդն է։ Սա նոր մի բան է, ուշադրություն դարձրեք։ Ուշադրություն դարձրեք, Աստված չի աշխատում հնի վրա, որ հինը նորոգի, արդար դարձնի։ Չի աշխատում դրա վրա։ Այդ հինը տանում է խաչի վրա մահվանա դատապարտում, որպեսզի մենք որպես մարդ էլ այդ դրանով չապրենք, էդի չլինի մեր կյանքի աղբյուրը։ Աստված Քրիստոսով նոր է ստեղծում, նոր մարդ է ստեղծում, նոր ստեղծագործություն։ Եվ այս նոր ստեղծագործությունը Քրիստոսի հետ մեկացած, Քրիստոսի բնություն ունեցողն է, եւ շնորհիվ դրա Քրիստոսի արդարությունն էլ անցնում է այդ նորին։ Այդ նորը աստվածային բնությունով է, եւ դրա համար նա արդար է։ Այդ նորի վրա մեղ չկա, գործած մեղ չկա, ինչ որ կա հնի հետ է կապված։ Եղավ որ կարա, չէ՞ Աստված ասի, ահա նորը ստեղծեցի եւ ահա այս նորը ինչ է, արդար մարդն է։ Քրիստոսի արդարությունը անցավ մեզ, ինչպես Քրիստոսը առանց մեղանչելու համարվեց մեղավոր եւ դատապարտվեց, բայց ոչ մի մեղ չէր գործել, բայց համարվեց մերը, որովհետեւ տրվեց իր վրա, տրվեց նրան։ Էնպես էլ մենք առանց արդարություն գործելու չեն գործել արդարություն, այլ Քրիստոսի հարության մեջ մասնակիցներով նոր մարդ դառնալով Քրիստոսի արդարությունն է մեր վրա դրվում եւ մենք դառնում ենք արդարներ Քրիստոսի արդարությունով։ Եթե թող մեղադրելու է մեկը, պիտի մեղադրի Քրիստոսին, ոչ թե միայն մեզ։ Որտեղ մենք Քրիստոսի արդարությունն ենք ընդունում։ Ուրեմն, ասենց ասած, եթե Աստված բացում է, հասկացում է, then մենք ամբողջովին իրական, իրավացի եւ արդարացի հիմք, որ կարա այդպիսին արդեն այդ ճանապարհը անցածի համար Աստված ասի, ահա արդար մարդ։ Որտեղ սա նոր մարդ է։ Եվ
կուզեմ հիշեցնեմ ձեզ համար երկրորդ Կորինթացիս 5:17-ը, որ ասում է. ուրեմն եթե մեկը Քրիստոսումն է, նոր ստեղծված է։ Հները անցան, ահա ամեն բան նորը եղավ։ Всё, հենց սրա պատճառով է, որ մենք արդար ենք։ Այն հնինը չի, հինը չի արդարացվում, նույնս եմ ասում։ Եվ հենց սրանով է Աստծո ճանապարհը, ասենց տրամաբանական արդարացման ճանապարհը, իրավացի, համոզեցուցիչ։ Մենք կարող ենք այսքան հասկանալով իմանալով ասենք, իրոք ճիշտ է, էլի, իրոք Աստված կարա անենց անի, որ այսպիսի մարդուն դարձնի արդար։ Այսինքն հասկացանք ինչ, նոր դարձնելով դարձնի հենց արդար։ Քրիստոս հետ մեկացնելով հները անցկացնի, նորը անի եւ ամեն բան նոր է, այդ նորն էլ արդար մարդն է։ Եվ ստեղ ասենց ասած մի թշնամի, մի հակառակորդ, մի չարախոսու հակառակվող չի կարա լեզու բերան բացի ու հակառակվի ու արդարացված հակառակվի, չէ, չի կարա, արդարացվածը Տիրոջ գործը վերջ։ Բայց օրինակ ինչպես ասեցի, մարդկային այն Եսայի մարգարեության մեջ ասում է, չէ, 64-րդ գլխում, որ արդարության ճանապարհներ է մարդը դրե իր համար, ոչ Աստծո ճանապարհ, իր ճանապարհն է։ Ասում է պիղծ լաթի պես է, եւ քամին, ասում է մեղքերի քամին մեզ վեր է առնում, այսինքն եթե կշռես, դա չի կշռվ, բան չի անելու, չի դիմանալու, եթե քննես, բոլոր տեղերում կգտնես, ասենց ասած անհիմն բաներ, որ չի կարող այդ արածը, այդ քայլը, այդ ճանապարհը մարդուն դա արդարացնի։ Ինչու՞, որովհետև դրանք բոլորը գործ են ունենում հին մարդու հետ, հասկանում ես, հասկանում եք, ոչ մի կրոն չի կարա նոր մարդ ստեղծի, որովհետև դա միայն Քրիստոս Հիսուսի խաչի գործով է։ Ոչ մի գործ չի կարա մարդուն նոր մարդ դարձնի։ Այդ ամեն ինչը մեկը բարեգործությունով է ուզում արդարանա Աստծո առաջին, բարի կյանքով ապրելով, արդար, ասենց ասած արդար ինչ-որ գործերի մեջ օրենքի գուցե գործերը կատարելով, մյուսը իր կրոնի ինչ-որ ծիսակարգերն է հատուկ հետևած կատարում, որի փրթը արդարանա, բայց դրանք բոլորը հին մարդու հետ են գործ ունենում։ Գուցե միտքը էսա, լավ դարձնենք հին մարդը, որ արդար կոչվի։ Այդպես բան չկա, եթե այդ հին մարդը արդեն մեղանչել է, ինքը չի կարա երբեք արդար կոչվի։ Ոնց որ ասեցինք, եթե մեկը հանցավորը շատ իրան պիտի ինչ անեն, ներեն, եթե ֆիքսված է, որ ինքը հանցավոր է, ապացուցված է, շատ ներվի, բայց ոչ արդարացվի։ Արդարացվում է այն ազնվությունը, որի վրա ապացուցվում է, բացահայտվում է, պարզվում է, հայտնի է դառնում, որ այս մարդը իրոք այդ բանը չի արել, բայց փաստ է, հին մարդը կա, հին մարդի գործերը կան։ Ինչ պիտի անեն, այդ ինչ աշխատանք պիտի կատարեն, ինչ ճանապարհներ պիտի բստրեն, ասենց ասած, որ այդ հին մարդու արած մեղքերը չեղյալ համարվի, չեն կարա, բայց Աստված այդպես չի անում։ Հնի հետ գործ չունենում, այն առումով, որ հինը դնի արդար բան դարձնի, լավ դարձնի արդար, չէ։ Հակառակ, այնքան անպիտանա, որ խաշն է բարձրացնում։ Թող վերանա, սրա ոնց որ ասած, այս աղբյուրը կյանքի։ Մեզ նոր է դարձնում նոր կյանքի աղբյուրով եւ մեզ վերագրում է Քրիստոսի հենց կյանքի աղբյուրը մեր մեջ հաստատելով եւ Քրիստոսի արդարությունը տալով։ Ուրեմն այո, իրոք ինչպես որ վերնագիրը ես ասացի, արդարը Աստծո արդարացումը։ Եվ հենց այդպես գրված է օրինակ բանի մեջ, Հռոմեացիս թղթում, երբ որ խոսվում է Աստծո Տիրոջ մասին, իր արդարության մասին, այսպիսի բան է ասում, սա կարդամ եւ վերջացնեմ։ Հռոմեացիս 3-րդ գլուխ 22-ից 26-ը կարդամ, ասում է, այսինքն Աստծո արդարությունը, որ Հիսուս Քրիստոսի հավատքիցն է, այն ամենի համար եւ ամենի վրա, որ հավատում են, որովհետեւ խտրություն չկա, որովհետեւ ամենքը մեղանչեցին եւ Աստծո փառքից պակասված են, ձրի են արդանում նրա շնորհքով, այն փրկության ձեռովը, որ Հիսուս Քրիստոսումն է, որին Աստված առաջուց սահմանեց խաղաղություն լինելու համար հավատալով նրա արյունովը, որ իր արդարությունը ցույց տա այն առաջուց գործված մեղքերի թույլատվության համար, Աստծո ներելու ժամանակին, որ իր արդարությունը երևացնի այս ժամանակումը, որ ինքը լինի արդար եւ արդարացնող նրան, որ Հիսուսի հավատքիցն է։ Այո, Աստված արդարացնում է նրանց, ովքեր Հիսուսի հավատքից են, եւ անելով դա ինքը մնում է արդար, այսինքն ինքը Լևի ասենց ասած ցախ անիրավ կամ անիմաստ անհիմն քայլեր չի կատարում, լրիվ արդարացված քայլեր են եւ ճշմարիտ է նրա արդարացումը։ Ուրեմն փառք Աստծո սրա համար։
Եվ ես հասկանում եմ, սա մենակ Աստծո գործն է։ Իրոք դրա համար էլ որ ասում եմ, ես եմ փրկիչ, ինձանից զոք փրկիչ չկա, ոչ մեկ չի կարող դες բան անի։ Աստված միայն կարող սա անի։ Հները անցան, ահա ամեն բան նորն է։ Ահա արդար մարդը։ Տերը օրհնի մեզ, որպեսզի մենք ուրախ լինենք այս բանով, որովհետև երբ որ հավատացել ենք Քրիստոս Հիսուսին, դա իրականացրել է մեր կյանքում Աստված։ Վերստին ծնունդ տալով, նոր մարդ դարձնելով եւ արդար դարձնելով։ Ուրեմն Աստված օրհնի մեզ։ Սրա մեջ գոհանանք, շնորհակալ լինենք Տիրոջից, փառք տանք Տիրոջը սրա համար։ Իհարկե, նաեւ արդարը պետք է արդարության կյանքով ապրի, որովհետեւ Աստված ուղղակի անուն չի դրել մեր վրա ոչինչ չփոխելով։ Աստված նոր մարդասարք է, որ նոր կյանքի աղբյուրով նոր կյանքով ապրի, արդարության կյանքով պտուղներ բերի։ Ապրենք այդ կյանքով։ Աղոթք անենք։